Аса құрметті Никол Валерьевич, Մեծարգո Қазақстанға Հայաստանի Հանրապետության վարչապետ, тағы да айтқым келеді. Բարի գալուստ Ղազախստան։ Ձեր այցը իմ շատ կարևոր է երկու երկրների համար։ Стратегиялық Մեր դինամիկ զարգացող ռազմավարական գործընկերության համար։ Қарқынды дамуына Հետևաբար հարաբերությունները біз сенеміз. Մեր նոր իմպուլս են ստանում եւ մենք վստահ ենք, որ դա նաեւ նոր իմպուլս կլինի մեր հետագա հարաբերությունների զարգացման համար։ Սա ձեր առաջին պաշտոնական այցն է Ղազախստան, հետևաբար մենք դրան մեծ կարևորություն ենք տալիս։ Հուսով եմ, որ այն լավ կանցնի եւ հուսով եմ, որ ղազախ ժողովրդի համար, մեր պատմության համար, մեր ավանդույթների համար, մեր մշակույթի համար այս այցի կարևորությունը կլինի էական։ Бірқатар Ձեր այցի ժամանակ келісімге қол қойылады. կարևորագույն մի շարք Қош келдіңіз. համաձայնագրեր, փաստաթղթեր կստորագրվեն։ Եվս մեկ անգամ ցանկանում եմ ձեզ ողջունել Ղազախստանում։ Մեծարգո պարոն նախագահ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել պաշտոնական այցով Ղազախստան գալու եւ ջերմ ընդունելության համար, եւ իսկապես համաձայն եմ, որ այս այցը նոր լիցք կհաղորդի մեր երկկողմ հարաբերությունների զարգացմանը, եւ ուզում եմ ընդգծել այդ գործում ձեր անձնական ներդրումը եւ դերը եւ շնորհակալություն հայտնել դրա համար, որովհետեւ ես կարծում եմ, որ մեր հարաբերությունների այս նոր շրջափուլը բացվեց նախորդ տարի ձեր Հայաստանի Հանրապետություն կատարած պաշտոնական այցի արդյունքներով, որտեղ մենք մի շարք կարևոր պայմանավորվածություններ ձեռք բերեցինք, այդ պայմանավորվածությունների մի մասը արդեն կատարվել է, մյուս մասը կատարման ընթացքի մեջ է, եւ սա իսկապես շատ գործնական եւ ռազմավարական գործընկերություն է, եւ համոզված եմ, որ այս այցի շրջանակներում մենք այդ ամենի հետագա զարգացումը կապահովենք, եւ ինձ համար մեծ պատիվ է պաշտոնական այցով Ղազախստանում լինելը եւ ձեր կողմից հյուրընկալվելը, եւ ես նաեւ մեծ հաճույքով ուզում եմ ընդգծել, որ սա մեր երկրների, մեր կառավարությունների եւ մեր երկու երկրների առաջնորդների միջև փոխվստահության շատ կարևոր արտահայտություն է, ինչը ամենևին էլ երկրորդական դեր չունի մեր երկրների հարաբերությունների զարգացման եւ խորացման համար, եւ կրկին ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել այդ ամենի առիթով։